Ադրբեջանի նախագահ Ալիևի հերթական հայտարարությունները վկայում են, որ Արցախյան հարցում Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի դերի առավելագույնս արագ եւ ընդգրկուն վերականգնելը Հայաստանի եւ Արցախի համար ընդհուպ ազգային անվտանգության հարց է։ Այստեղ սակայն հարկ է իհարկե արձանագրել, որ ձևաչափի վերականգնումը կախված է ոչ միայն Երևանից կամ Ստեփանակերտից, թեև Երևանն ու Ստեփանակերտը դրա համար պետք է անեն իրենցից կախվածն ու անգամ անհնարինը, բայց ակնառու է, որ այստեղ առանցքային նշանակություն ունենալու է այն, թե համանախագահության ձևաչափի աշխուժացման ինչպիսի ծրագրեր ունեն հենց համանախագահներն իրենք։ Ռուսաստանի հարցը այստեղ կարծես թե առավել պարզ է։ Ռուսաստանը ներկայումս աշխատում է Անկարայի հետ, երբեմն Բաքվով միջնորդավորված։ Մոսկվայի համար խնդիր է կենսական նշանակության ռեգիոնում կառավարելի իրավիճակի պահպանումն է, որը նա կարողանում է կամ ձգտում է անել Թուրքիայի հետ։ Ցավոք սրտի Մոսկվան այստեղ այնպիսի թույլ և աննպաստ դիրքերում է, որ նա ստիպված է լուծել այդ հարցերը Թուրքիային Կովկաս մուտք տալով, ինչն էլ տեղի է ունենում Հայաստանի և Արցախի հաշվին։ Իհարկե դա նաև Ադրբեջանի ռազմավարական սուվերենության հաշվին է, սակայն դա մեզ քիչ է մխիթարում, եթե մարտավարական առումով այսօր մենք պարտված կողմում ենք։ Ինչ են ուզում Մինսկի խմբի մյուս համանախագահները՝ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան։ Նրանց համանախագահ դիվանագետները այցելել էին ռեգիոն գործընթացը աշխուժացնելու համար, սակայն ավելի մեծ հավանականությամբ այդ այցը ուղղակի նոր իրավիճակին ծանոթանալու այց էր, ոչ ավելին։ Ըստ ամենայնի, ԱՄՆ-ն ու Ֆրանսիան դեռևս չունեն նոր իրավիճակում գործողությունների ճանապարհային քարտեզ, չունեն կարևոր որոշումներ հետագա քաղաքականության վերաբերյալ, ընդ որում թե առանձին-առանձին, թե միասին։ Այլ կերպ ասած, նրանք բարձրացնում են Հայաստանի համար կարևոր հարցեր՝ կարգավիճակ, դեօկուպացիա, սակայն առայժմ չի նշմարվում, թե ինչ պատկերացումներ ու քաղաքականություն են մշակում լայն իմաստով։ Հայաստանի համար այստեղ առաջանում է երկակի վիճակ՝ մի կողմից կարևոր օրակարգային հարցեր, որոնք Երևանի համար խիստ էական են, մյուս կողմից պարզ չէ, թե այդ հարցերում որքան հեռու են պատրաստ գնալ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան, որպեսզի նրանց հետ գնա նաև Երևանը։ Ի վերջո, հնարավոր է, որ Մինսկի խմբի համանախագահությունը ենթարկվելու է տրանսֆորմացիայի, և գործ կարող ենք ունենալ ձևաչափային բոլորովին այլ հեռանկարի հետ։ Ըստ այդմ, որքան Երևանը պետք է ջանք ու եռան չխնայի համանախագահության ձևաչափի վերականգնմանը նպաստելու, ԱՄՆ-ին ու Ֆրանսիային շահագրգռելու համար, անշուշտ շարունակելով շահագրգիռ աշխատանքը Ռուսաստանի հետ, քանի որ այլ կերպ հնարավոր չէ, այնքան էլ Երևանը պետք է ի վերջո պատրաստ լինի ձևաչափային նոր իրողությունների և դրանց ուղղությամբ աշխատանքային սցենարների։ Կարևոր եւ բացառիկ տեղեկություններ, խնդրում ենք պարտադիր ծանոթացեք այն ինֆորմացիային, որը կներկայացնենք հաջորդ թիվ։ Ալիևը խոստովանեց, պատերազմը ոչինչ չի փոխել։ Բաքվի հանցախմբի պարագլուխ Ալիևը հայտարարություն է արել Հայաստանի արտաքին գործերի նախարարի Ստեփանակերտի այց և դեպի Նախիջևան միջանցքի բացման մասին։ Դատելով Ալիևի նյարդայնությունից, նա հասկանում է, որ անգամ ահաբեկչական պատերազմը չի լուծել Ադրբեջանի խնդիրները։ Մասնավորապես Արցախի կարգավիճակը շարունակում է դիտարկվել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունից դուրս։ Բացի այդ, Ադրբեջանի ու Թուրքիայի միջև հաղորդակցության բանալին Նախիջևանով շարունակում է մնալ Հայաստանի ձեռքում։ Պատերազմը փաստացի ոչ մի հիմնարար խնդիր չի լուծել, փոխարեն Ալիևին զրկել է փաստարկներից ապագա բանակցություններում, ոչ թե ռուս-թուրքական, այլ միջազգային ձևաչափում։ Հայկական կողմի համարժեք դիրքավորման դեպքում Ալիևի քաղաքական մերկությունը կարող է ավելի ակնհայտ դառնալ։ Ինձ տեղեկացրին, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարը Ստեփանակերտում է, թող նրանք չմոռանան պատերազմի մասին, այդ ցերին պետք է վերջ դրվի։ Ռուսաստանը կողմերին առաջարկել է իր միջնորդական հնարավորությունները։ Ռուսաստանի կառավարության պատվիրակությունը, որը վերջերս եղել է Հայաստանում ու Ադրբեջանում, հիմնական այդ թեմաներն է քննարկել։ Եթե հարաբերությունները կարգավորվելու են, ապա որն է նման սադրիճ այցերի անհրաժեշտությունը, ինչ են նրանք ուզում ցույց տալ։ Այդ պատճառով պետք է վերջ դրվի բոլոր այցերին, ասել է Ալիևը, ավելացնելով, որ շարունակելու դեպքում պատասխանը շատ կոշտ է լինելու։ Ալիևը հայտարարել է նաև, որ կոնկրետ աշխատանքներ են տարվում Նախիջևանի միջանցքը բացելու ուղղությամբ։ «Ես չեմ ուզում իրադարձություններից առաջ ընկնել, բայց այս միջանցքի բացումն արտացոլված է նոյեմբերի 10-ին ստորագրված համատեղ հայտարարության մեջ. Այդ պատճառով միջանցքն անպայման կբացվի, ինչը նոր հնարավորություններ կստեղծի տարածաշրջանում. Այս ճանապարհից օգտվելու են ինչպես Ադրբեջանը, այնպես էլ Թուրքիան, Ռուսաստանը, Հայաստանը և Իրանը. Այս ճանապարհն առանձնահատուկ կարևոր» ունենա
բազմակողմ համագործակցության համար։ Հայաստանի վարչապետի խոսնակ Մանե Գևորքյանը հայտարարել է, որ նոյեմբերի 10-ի հայտարարությունում խոսք չկա Ադրբեջանը Նախիջևանին կապող միջանցքի մասին։ Հայտարարության 9-րդ կետը տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակման մասին է, և այս համատեքստում նաև Ադրբեջանի արևելյան մասի և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև տրանսպորտային կապ հաստատելու, ասել է նա, ընդգծելով, որ Հայաստանը հետաքրքրված է Ադրբեջանով Ռուսաստան և Նախիջևանով Իրան բեռների տեղափոխմամբ։ Իր հերթին Հայաստանի ԱԳՆ խոսնակ Աննա Նաղդալյանը նշել է, որ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը, որն ուղղված էր հրադադար հաստատելուն և Արցախ ռուս խաղաղապահներ տեղակայելուն, չի արձանագրում որևէ համաձայնություն Արցախի կարգավիճակի մասով։ Եվ այդ տեսակետից այն բոլոր պնդումները, որ Արցախի կարգավիճակի մասով տեղի են ունեցել փոփոխություններ, իրականությանը չեն համապատասխանում։ Արցախի կարգավիճակը պետք է որոշվի խաղաղ գործընթացի արդյունքում։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից առաջարկված սկզբունքների, ժողովուրդների ինքնորոշման իրավունքի հիման վրա, նշել է նա։ Նա նշել է նաև, որ ադրբեջանական կողմը խախտել ու խախտում է եռակողմ համաձայնության մի շարք առանցքային դրույթներ։ Ավելին, ադրբեջանական կողմը քրեական գործեր է հարուցում հայ ռազմագերիների հանդեպ և ամենաբարձր մակարդակով նրանց ներկայացնում որպես ահաբեկիչներ, փորձելով խոչընդոտել նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության ամբողջական կատարումը, ասել է Նաղդալյանը։ Ստեփանակերտի օդանավակայան, Արցախը Հայաստանին կապող դարպասն ու թշնամու աչքի փուշը։ Արցախյան առաջին պատերազմում Ստեփանակերտի օդանավակայանի ունեցած դերը դժվար է գերագնահատել։ 1990-ականների սկզբին Յակ 40 ինքնաթիռներով և Մի 8 ուղաթիռներով էր ապահովվում օդային կապը Հայաստանի ու Արցախի միջև։ Օդային կամուրջն անչափ կարևոր դեր էր խաղում, հատկապես մինչև Կյանքի ճանապարհի, Լաչինի, Բերձորի միջանցքի բացումը։ Թռիչքներն իրականացվում էին ոչ միայն դեպի Ստեփանակերտ, այլև նախկին Լղիմի, Շահումյանի շրջանի ու Գետաշենի ենթաշրջանի տարբեր բնակավայրեր և վերջնակետեր, գտնվելով գետնից վարվող կրակի տակ և օդում գործող թշնամական մարտական ավիացիայի թիրախում։ Հայ օդաչուները տեղափոխում էին զոհերի աճյուններ, վիրավորների, կանանց ու երեխաների, ծերերի, ինչպես նաև Արցախ տանում տարբեր տեսակի հումանիտար օգնություն, այդ թվում պարեն ու վառելիք, բացի դրանից զենք զինամթերք ազատամարտիկների։ Թռիչքներն իրականացնում էին Երևանի Էրեբունի օդանավակայանում բազավորվող Երևանյան երկրորդ ավիաջոկատի օդաչուներն ու ավիատեխնիկան։ Թռիչքներն իրականացվում էին անբարենպաստ եղանակային և աշխարհագրական պայմաններում, հնարավորինս ցածր բարձրության վրա և ինտենսիվ մանևրումներով։ Հայաստանի ավիացիայի մասին պատմող իր անտիպ գրքում գրում է Խաղավիացիայի Հայկական Վարչության նախկին պետ 1971-87 թվականներ Դմիտրի Աթբաշյանը, հավելելով, որ օրինակ Յակ 40 մարդատար ինքնաթիռներով մարտական տեխնիկայի համար մեծ տարաներով վառելիք տեղափոխելը խնդիրներ էր առաջացնում, քանի որ մանևրումների ժամանակ տարաները տեղափոխվում էին այս ու այն կողմ, ինչը խախտում էր օդանավերի գրավիտացիոն կենտրոնը և դժվարացնում առանց այդ էլ բարդ վարումը։ Այդուհանդերձ հայ օդաչուները գլուխ էին հանում։ Արցախ թռչողների համար Հայաստանում գլխավոր հենակետերն էին Էրեբունին, Սիսիանի ու Գորիսի օդանավակայանները, չնայած թռիչքներ էին իրականացվում նաև այլ աերոդրոմներից, մասնավորապես Գավառից, Վարդենիսից։ Այսօր բոլորն ընդունում են, որ առանց քաղ ավիացիայի Հայկական Վարչության ինքնաթիռների և ուղաթիռների, առանց Ստեփանակերտի, Գորիսի ու Սիսիանի օդանավակայանների, Արցախյան պատերազմը պարտված կլինեինք, իր գրքում նշել է հայտնի ավիատորը, հավելելով, որ այդ փաստը մեկ անգամ ևս խոսում է այն մասին, թե ցանկացած սուվերեն պետության համար որքան կարևոր է ունենալ սեփական քաղ ավիացիա, զարգացած նյութատեխնիկական բազա և առաջին հերթին ավիատորների ազգային կադրեր։ Այս առումով Աթբաշյանը շեշտում է, որ օտարերկրացի օդաչուները Հայաստանի կարիքների համար թռիչքներ չէին կատարի այնպիսի պայմաններում, որոնք առաջացել էին Ադրբեջանից հայերի տարհանման և Արցախում ընթացող մարտական գործողությունների ժամանակ։ Բազմափորձ ավիատորը գրում է, որ առաջին պատերազմում հենց նման խնդրի առաջ էր կանգնել քաղավիացիայի ադրբեջանական վարչությունը, գրեթե չունենալով ազգային կադրեր
ծայրեր այնտեղ ստիպված էին մեծ փողերով ներգրավել վարձկանների, որոնք սակայն ձգտում էին խուսափել նվազագույն ռիսկերից, եւ հենց այդ պատճառով երկու հարևան վարչությունների անձային մրցակցությունում ադրբեջանցիները պարտվեցին։ Քաղաքացիական օթանավերը թշնամուտ իրախում, ինչպես ասվեց, դեպի Արցախ եւ այնտեղից դեպի Հայաստան թռիչքները կատարվում էին բավական վտանգավոր պայմաններում։ Առաջին հերթին հաշվի առնելով թշնամու գործոնը, ներկայացնենք նման մի քանի դեպք, որոնք ուղիղ առնչություն են ունեցել Ստեփանակերտի օթանավակայանին։ 1992-ի մարտի 27-ին Ստեփանակերտից Երևան թռչող մարդատար Յակ 40 ինքնաթիռը, որի հրամանատարը Միքայել Անդրեասյանն էր, օդում թիրախավորվեց ադրբեջանցիների կողմից։ Օթանավի վրա կրակեցին Ստրելա 2 զենիթահրթիռային համալիրից, որը բարեբախտաբար չպայթեց, փոխարենը վնասեց Յակ 40-ի 3 շարժիչներից մեկը։ Օթանավի անձնակազմը ստիպված եղավ անջատել շարքից դուրս եկած շարժիչն ու կարողացավ բարեհաջող վայրեջք կատարել Էրեբունի օթանավակայանում։ Ըստ տվյալների, օթանավում կար 30 ուղևոր եւ անձնակազմի 4 անդամները զոհեր չեղան։ Ստեփանակերտից Երևան մեկնող օթանավը Քելբաջարի շրջանին մոտենալիս թիրախավորվեց ադրբեջանական Su-25 գրոհային ինքնաթիռի կողմից։ Վերջինս գնդացրային կրակ բացեց մարդատար օթանավի վրա, ինչից հետո Յակ 40-ի աջ թևը սկսեց վառվել։ Այնուհետ օդաչուական խցիկն ու սրահը սկսեցին ծխով լցվել։ Ընդ որում, եթե հայկական տվյալներով սրահում ազատամարտիկներ էին գտնվում, այդ թվում վիրավորներ, ապա արտասահմանյան աղբյուրները նշում են փախստականների մասին։ Էվակուացիայից հետո ինքնաթիռն ամբողջությամբ վառվեց։ Զոհեր չեղան, սակայն երկու օդաչուները կոշտ վայրեջքի արդյունքում վիրավորվեցին։ Հայկական օդանավի վրա հարձակված Su-25-ի օդաչու Վագիֆ Ղուրբանովը, որը 1992-ի ապրիլի 8-ին էր այդ գրոհային ինքնաթիռը փախցրել իր ծառայակիցների հետ ԱՊՀ Զինուժի, ադրբեջանական Սիտալչայի ավիաբազայից, Su-25-ով թիրախավորում էր նաև խաղաղ հայկական բնակավայրերը, սակայն 1992-ի հունիսի 13-ին Ասկերանի երկնքում խոցվեց հայ հակաօթայինների կողմից։ Ինքնաթիռը ոչնչացվեց օթաչուի հետ միասին։ Թշնամին թիրախավորում էր ոչ միայն թռչող, այլև հենց Ստեփանակերտի օթանավակայանում կանգնած օթանավերը, մասնավորապես վերը նշված դեպքում 1992-ի մայիսի 9-ին։ Հայկական Յակ 40-ը Ստեփանակերտում վայրեջքից հետո ստիպված էր շատ արագ երկինք բարձրանալ, որպեսզի խուսափեր թշնամական ավիացիայի ռմբակոծությունից։ Սակայն դեպի Երևան թռիչքի մեկնարկից շատ չանցած Ղուրբանովի Su-25-ը քաղաքացիական բորտի վրա հարձակվել էր երկնքում։